տեսեք, մենք ամենօր նկատում ենք, որ մարզերից, անգամ հեռավոր մարզերից, լորու մարզից, տավուշից, ոստիկանական զորքեր են գալիս Երևան պաշտպանելու, չգիտենք ճիշտ ասած ինչը, դուք երևի ավելի լավ տեսեք, թե ինչն են պաշտպանում եւ ումից են պաշտպանում, եւ ինչի է օրինակ ոստիկանություն նման ռեսուրս կենտրոնացնում այն էլ մարզերից, երբ որ մենք ունենք հանցավարության բավականին բարձր մակարդակ, եւ ես օրինակ մասնավոր զրույցներում էլ հենց մարզերից եկած ոստիկաններ չեն ցածում եւ դժգոհում են, որ իրենց անիմաստ բերել հասցրել են այստեղ, այդ մի պարկեվա վճարն էլ ավելի շատ գնում է իրենց այդ հաստուջերին, ճանապարհածածին, մնացած ծախսերին, եւ ընդհանուր դժգոհություն կա լուր, ուղղակի երևի չեն կարող ձեզ մոտ բարձրացնել։ Դուք համասում եք, բարձրաձայնում են, համասում եք լուր դժգոհություն կա։ Մենք մասնավոր նկարահանում եք արել այդ մասնավոր զրույցը, ունենք կոնկրետ մարդ, որը որ բողոքել է։ Դա աշխատանքային պրոցես է, որը որ գնում է ուժեղացված ռեժիմով աշխատանք ոստիկանության ծառայությունը ուժեղացնելու նպատակով, հասարակական կարգը եւ անվտանգությունը ապահովելու համար Երևան քաղաքի, քանի որ տեղի են ունենում ցույցեր, տեղի են ունում բազմահավաք, ասենք, այո, հավաքներ, եւ հասարակական կարգը ապահովելու նպատակով կարան գործողվել մարզերից նաեւ ոստիկանության ծառայությունը։ Կարող են բռնիոժ գործադրել մարդկանց տեղ։ Վերադարձությունները ոստիկանությունում քննարկվել է դեռ ուժը անհամաչափ եւ ասում են, որ սա պատասխան է, ընդդիմադիրները պնդում են, որ սրանով այսպես իշխանությունը պատասխանում է այն նրան, որ իրեն օրինակ վարչապետը չկարողացավ Չեռնոգորիայի նախագահին ընդունել պատշաճ այսպես Կարմիր Գորգի վրա, եւ Արցախի հետ կապված Արցախում այդ նորից այդ ընդդիմությունը, եւ այսպես շատ ասում են, որ ակնհայտ է այս, այսպես ասեմ, բոլոր դեպքերով, եթե նման իրավախախտումներ են ունենում տեղում, մենք բոլորը ուսումնասիրվում են ոստիկանությունում, հիմա էլ օրինակ ոստիկանությունում մոտ 50 ծառայական քննություն է անցկացվում, տասկրիական գործ է հարուցվել, գրում են, չէ, տասկրիական գործերը նաև կան, որ գործով անցնում են եւ որպես դժոխ եւ որպես կարան լինի, դա նախաքննությունն է դեռ գնում, չեմ կարող հրապարակել, չեմ կարող բան ասել, իհարկե քննարկվում է, եւ այդ բիրտ ուժը, գիտեք, սենց դե Բերմանիան ենթարկվում, եթե գնում է այսպես ասած ոստիկան ինչը ենթարկվելու, մենք կիրառում ենք, դուք եք համարում բիրտ ուժ, բայց տեղում, երբ որ կողմնորոշվում են ոստիկանության աշխատողները, իրանք Բերման ենթարկվում, այստեղ անչափահասների նկատմամբ են, իսկ ներողություն իհարկե, անչափահասը ինչ գործ ունի այդտեղ, անչափահասները նաև 10 թվականին են եղել, հասկացա, չեմ, դե գիտեմ ինչի մասին է խոսքը, այդ երիտասարդին անչափահասին գիտեմ, որ տեղափոխել են հիվանդանոց, դե ոչ մի լուրջ բան չի եղել, մենք հետաքրքրվել ենք, անձամբ ես եմ հետաքրքրվել առաջի համալսարանական կլինիկական հիվանդանոցում, ցույց են տվել զուտ առաջ օգնություն, կարող է թեթև չեմ մանում կերծվածքներ էլ եղել են, թե չեն եղել, չեմ կարող հստակ ասել, բայց ոչ մի կոտրված, ոչ մի բան, 6 ոստիկանա տեղափոխվել հիվանդանոց, 5 քաղաքացի, եւ ոստիկաններից մեկի մոտ է գողերի կոտրված։ Ոստիկանության կողմից հրահանգ եղել է ուշ կիրառել անիմալի պատգամավորների նկատմամբ 3 ականատես։ Ոչ, ոչ մի նման, ոչ մի նման հանձնարարական ոչ մեկի նկատմամբ բիրտ ուժ կիրառելու չի կարող լինել, դա լինում է ըստ իրադարձության հետ կապված, եթե գնում է հասարակական կարգի կոպիտ խանգարում, հասարակական կարգի խախտում, ոստիկանները նոր այդ ժամանակ համաչափ ուժեն։ Պարոն Ավսյան, Նիկոլ Փաշտյան երբ նոր է դարձել եկել իշխանության, հայտարարում է, որ կառավարության դուրը օրինակ քաղաքացիների համար ազատ պետք է լինի, իրենց դուրն է, ինչ ուզեն կարողանանալ, կարող են ոտքով խփել, մտնել ներս, հիմա ոչ միայն քաղաքացիներն են, պատգամավորները, մանդատ ունեցող մարդիկ, ոչ միայն կառավարության կենտրոնական շենքերն են, մյուս գերատեսչությունների շենքեր չեն կարողանում մտնել, իրենց հարցերը չեն կարողանում բարձրացնել, եւ անընդհատ հանդիպում են ոստիկանության ողջ դիմադրությանը։ Հիմա ո՞նց հասկանանք երկրի ղեկավարի ու իրականության այս ակնհայտ տարբերությունը։ Դա ոստիկանության գործառույթը չի, կառավարական օբյեկտները պահպանման, դա պետական պահպանության ծառայությունն է իրականացնում,
եւ երբ որ դրա անհրաժեշտությունը լինում է, ուժեղացվում է ոստիկանության ուժերով, որ այո, չխախտվի այն ռեժիմը, որը որ իրանք է իրականացնում։ Բայց քաղաքը ոտքը չէ, քաղաքավարի բացել եւ մտնել կառավարության շենք, բայց չեն թողնում։ Հակառակը հայտնվում է ուժային կարուսների ոտքերի տակ, այսպես ասած։ Քաղաքացին, գիտեք, գոյություն ունի ընդհասակարգ կառավարություն մուտք գործելու, մենք էլ ենք անցնում այդ ընդհասակարգով, նույնիսկ մենք ցույց ենք տալի մեր հատուկ մեր վկայականները, ովքեր որ իրավունք ունեն մուտք գործելու, ոչ բոլոր ոստիկանության ծառայողները, միայն ղեկավար կազմը կարող է մուտք գործել կառավարություն։ Մնացածը անցնում են ընդհացակարգը չաշխատեց մեկ շաբաթ առաջ, հիմա երեք մյուս գերադերցին չկարողացան ոստիկանությունը Էլ եմ ասում, ոստիկանության գործառույթների մեջ չի մտնում պետական շենքերի պահպանությունը, դա պետական պահպանության ծառայությունը իրականացնում, երևի եղել է համատեղ ինչ-որ որոշում, որ ոստիկանության ուժերը նաև օժանդակեն պետական պահպանության ծառայությանը։ Դուք նույն հարցն եք տալի մի քանի անգամ, նույն պատասխանն եմ ասում։ Դա պետական պահպանության ծառայությունն է, եւ այդ անցնելու այդ բոլոր գործընթացները իրականացվում է օրենքով սահմանված կարգով, որը որ գոյություն ունի կարգ մուտք գործելու պետական շենքեր։ Իհարկե պատգամավորները երևի ունեն իրավունք մուտք գործելու, բայց չեմ կարծում, որ մենակ պատգամավորներն էին ուզում մուտք գործել։ Պատգամավորներն ասել, քանի որ դուք եք ֆինանսական մասը։ Մայիս ամսին ինչքան գումար է եղել։ Ապրիլ-մայիս ոստիկանությունը թիվ տվել է, բայց ամսվա կեսին։ Հիմա ամիս ամփոփել է եւ ինչքան գումար է կազմում։ Չէ, ապրիլ ամիսին չեն պարգևատրվել ոստիկանները պարգևատրվել են մայիսին, ապրիլ ամսին ստացել են իրանց աշխատավարձը եւ օրենքով հասնող այն հավելավճարները, որ սահմանված են օրենքով։ Մոտ 2.5 միլիարդ դրամի չափը կարծեմ դա կազմում։ Միլիարդ դրամ, այո։ Դա ամբողջ համակարգը, թե միայն նրանք, որոնք փորձ ունեն։ Բոլոր աշխատակիցներն են ստացել։ Բոլոր ոստիկանության, բոլոր աշխատակիցները, բոլոր աշխատողները եւ ծառայողները ոստիկանության ստացել են պարգևավճար։ Ոչ, ես ձեզ հարցին պատասխանել եմ արդեն։ Այս ամիս եւս նախատեսվում։ Ոչ։ Պարոն Հուսեն, դուք ասում եք, որ ծառայողական քննություն է ընդանուր յուրաքանչյուր դեպքում, բայց ամեն անգամ այդ վայրագությունները կարող են տեսնել, ասել, տեղի են ունենում ոստիկանության որոշ ծառայողների կողմից, մենք տեսնում ենք երեք ինչպես ունենք ջյուդոյի համանարքն, ասենք իպոն էին անում, գցում էին մարդուն գետին, չգիտեմ ինչ էին անում։ Եվ դուք ասում եք ծառայողական քննություն կա, բայց այդ ծառայողական քննությունները չեն կանխում կամ կասեցնում ոստիկանության նմանատիպ վարքագիծը։ Ամեն անգամ մենք տեսնում ենք այլ ավելի մեծ, այսպես բիրտ ուժի կիրառման ենք։ Դա ձեր կարծիքն է։ Սիկնա, դուք եք համարում, որ դա բիրտ կամ ես չեմ կարծում, որ այնտեղ կարող են ինչ-որ ոստիկաններ անցնեն իրանց, այսպես ասած, պարտականությունների չափը եւ համաչափ ուշ կիրառեն, բայց բոլոր, ասում եմ, դեպքերով անցնում է ծառայողական քննությունը իրականացում եւ մեղավորները, եթե լինեն եւ այդպիսի, եթե հանգարս հայտնաբերվեն, այդ ընթացքում կպատժեն։